Դպրոցը ստեղծվել է 2001 թվականի ապրիլ ամսին։ Դպրոցի ստեղծման գործին սատարել են հայ հեղափոխական դաշնակցությունը։ Նախաձեռնությունը եղել է Սիմոն Նալբանդյան։ Առաջին դասարանը ուներ 13 աշակերտ, իսկ հետագայում աշակերտների թիվը դարձավ 50։ Մենք հպարտ ենք, որ ամեն տարի ավելանում է դպրոց հաճախողների թիվը։ Հայ երեխաները օտարության մեջ չեն կորցնում իրենց հայությունը, իսկ երբ հարցնում ենք, թե ինչու են դպրոց գալիս, միաբերան պատասխանում են, որ հայը հայ մնա, դրանից ավել մեզ ոչինչ պետք չէ։ Հայտնվել եք այն հեքիաթում, որն իրական է։ Այո, իրական։ Դրանում դուք կարող եք համոզվել մոտակա ժամերի ընթացքում։ Իսկ դրա համար մենք ստեղծել ենք մեր Հայաստանը։ Մեր Հայաստանը օտար ամայի ճամփեքի վրա։ Այս Հայաստանում մենք մոռանում ենք կարոտ, թախից ու կրծքից։ Միայն սովորում ենք հայերեն, խոսում հայերեն, խաղում հայերեն և նույնիսկ վիճում հայերեն։ Իսկ ձեզ սիրելի ծնողներ և հյուրեր, խորհուրդ ենք տալիս մեզ հետ ապրել մեր հաջողություններով և բարի երթ մաղթել 5 տարեկան արդեն հայկական դպրոցին, Նիկոլ Աղբալյան դպրոցին։ Շնորհակալություն։ Այսուհետ մեր հանդեսի մասնակիցներ ցանկացի։ Այսօր ահա ծապ ծիզախով մեր մանկական երկու խոսքով բերել ենք ձեզ չեմ սրդագին բյուրու հասար համբյուրներ։ Դարերը մեզ նվերել է մաշտոցին, իսկ մաշտոցը անգին դարեր։ Ոսկի կան ձեր ունենք հիմա մենք մեր ծերքում, մեր ծերքին է գիտությունն ու ծիեզերքը։ Իմ սիրելի այբերարան, իմ լեզվի լորդանալի, ամբողջ սրդով մեզ տվեցիր կան ձերը փոքանցարանի։ Դու մեր սիրած այբուբենի մեզ տրոպատար ոսկի կանձեր, խոսենք լեզվով մեր մայրենին այսօրվա ճով հանդեսին։ Մեզ Հրոպյան այբուբենը դարձավ լույսը, հույսը մեր տան և բաղտորոշ կրիվներում պարքին սուր ու կուր վահարդ։ Հիմա լսեք ինչքան ինչեր, ինչքան դյուրին, ինչքան սահուն կարտասանենք մեր ընչուններն անուն-անուն։
Հայոց սկսեց այբուբենը մեր, մեր հայոց լեզվի առաջին տարը, մեր արագ զգետը, մեր անինաբեր, հայոց հրաշք արարատ լեռը։ Բարձր է մայրենի լեզուն ամենքից, բանալին են ամերի մասնության, մայրենի բառն ենք առել մայրիկից, չէ որ նա սուրբ է ու նվիրական։ Կծը պնդրել են հայոց սրտերը հայ այբուբենով, մեր հոգու ուսին ջահել են վարվել։ Դպրոցն առաջին մաշտոցն է բացել, դարձել է մեր առաջին ուսուցիչը, այդ օրվանից դարեր են անցել, մնացել է գերն ու գիրքը։ Երևան երաշ այս ժողովրդի, դու աշկ ոստան ես այսօր, դու վարվող փարոս այս փիրքի, լույսի է մտքի, կհակիր դունով, զանգ զվարթաձայն մեզ դպրոց կանչով, մայրական ձանի քաղցրություն ունես, կասնեն տարեր իրար հաջորդով, դպրոցի զանգը անմորած հուշ կդառնա։ Եջեր ոսկեցոտ այբ են արնի, կատացել ենք ես թրթերը մինչը մեջ, եվ գրավիճ ես եվ իմաստարի յուր գանձերն ես խողջերի մեջ։ Ընկյոց հետ նմարդը մակարում և ախտարում, ճամպի օգսեր են, ընկյոցյուն ինկյան կզարտարում, միատե խեշտ են բոլոր կործերը։ Թե բեն է տալիս ուսումը մարդում, պետք է սովորել, հավեշ, անդատաշ, լավ սովորողին միշտ կարճանապար։ Շրաջան ենք մրջունի նման, նույնիսկ մեղվի պես շատ աշխատասեր, կատիլ առ կատիլ մեղրի գիտության կուտակվում է ջինչ հոգիներում մեր։ Իմանց դուն ես դու և խորհրդացու իմար Հայաստան, քեզով չի գիտի, թե կույս փոքրիկ ես մի բուրդ ժողովուրդ, բայց այդ չով է աշխարհին հայտնի։ Լեզուն հայերեն հարուստ է ունի, անցել է բազում փորձություններով, նա է միշտ կանգուն պահել հայերին իր ճգնախ, հնչեղ, անմահ տարերով։ Խնամենք, սիրենք, աշխի լույսի պես պահպանենք, մաքուր տետրակներն ու գիրքը, որ չդժգովեն ու չլքեն մեզ, այս սնեն լույսով մեր մատաղ միտքը։ Սախիկներ չգնախ, անույս սախիկներ, միայն կատնան եք սախկում ու բրում, իսկ վաղութներ ընկարում ուտուներ, ուսանից չէ շկեղ, կանք ձեզ սարկարում։ Կարնիչ կաբույտ նարնչակում, աշխարի վրացը պա, ծածանդիչ, դու երջանի կյանք մանդուներին, արեցի նման կյանք թալով հայլի։ Հայրենի երկիր Հայաստան մեր մեր, քովար արևն է բացվել մեզ վրա, քողն ու ջուրը կյանք տվեցին մեզ, խոստանում ենք քեզ, որ պարտ չմնանք։ Ձմերը, բայց մեր սրտերում գարուն են, երեք երջացերին կայբերնարանը ազատ կրում ենք և ազատ կարտում։ Ղեկը մեր բախտի գիտությունն է ծով, հյուրացնենք, կստիպենք հյուրացնել միշտ այն, արդեն զիված ենք մեր հայոց ստարերով, մեր առաջը բաց է ամենուր ճամփան։ Ճամփաներ կյանքի աջ ու ձախ ծրված ռոկամարտիկ են, եկել ու անցել, այբենարանը ավարտել ենք, ընթերցարան գիրքն ենք ստացել։ Մայրեր սիրասուն, մայրեր մեր բարի, մեզ համար այնքան տանջվել եք դուք, երդում ենք լինել արժանի որդիք և գործում լինել ձեզ ուրախություն։ Յասամաններն եմ այսին բացվում, ծաղկում են այլ վարդ բուրավեց, միատեղ պնջով քեզ եմ նվիրում, իմ շատ սիրելի Անուշիկ մայրի։ Նայյան երկիր, դարել մակարած, սիրում ենք մենք քեզ, քարոտ ու ժայրոտ, ես քո զավակն եմ, իսկ դու իմ հայրենին։ Շնորհակալ ենք մենք մեր դպրոցից, շնորհակալ ենք ձեզնից մեր լավ ուշուցից, և ցանկանում ենք ձեզ երկար երկար կյանք։ Ով, ով ուզում է լավ մարդ դառնալ, պետք է սովորի աշխատի անվեր, դժվարությունից մենք չենք վախենում, քաղցություն էլ կա դժվարության մեջ։ Չքնախ են լեռները հայոց, իրենց մեջ ունեն ասպար գանձեր, դառնամ ես մի ուր երկրաբան, բացեն կյանքի հարուստ երակները։ Պատիվ ընդմակուց պահպանի ոչ, վախուց է աստված խոսքն այս իմաստում, և մենք ձգտում ենք լինել արժանի, մեր վարքով գործով տանը և դրսում։ Չտարն եմ ես, ով գիրք ունի թող ինձ դաջի, ինչի վրա որ կամենա, միայն թող տարս այնպես մնա, ինչպես մաշտոցն էր ստեղծել։ Սիրում եմ անչափ խաղաղություն, թող պատերազմը ընդմիշտ վերանա, որ ուրախ ասի մեր մանկությունը և արև լինի աշխարի վրա։ Վարդան զորավար, մեր հայնասեր, կրկեցիք հողը, ետ մեր պատիվ մեր, սրպացած կավրեց հավետ մեր սրպտում։ Տոն է ծնձալի ասոր մեզ համա, մեր ծնողներն էլ են ծնձում մեզ հետ,
այս տոնական հիշաշան օրը կպահենք հավետ մեր սրտերում։ Ռոպեն շատ տանգ է դարձել մեզ համար ու բարձանում է դասը օրորի, ազատ ժամանակ քիչ են մնացել, խաղից արավել դասն է սիրելի։ Թերեգույթն է սուզմունքներով քլի, մեր հուշերի մեջ կմնա երկար, կդառնա ընդմիշտ անմոռանալի, մեր կյանքի տեղը ամենապայծառ։ Սուսի ճանգին, դու մեր երկրորդ մայր բարի, ոգատար, սիրում ենք մենք ես, որ կան ես կրկնել մեզ հետ բարարբար, ու մեզ հետ ուսվել, մանկացել մեզ հետ։ Քանի դեռ շունչ կա եւ ոգի մեր մեջ հայոց լեզու, քեզ կպահենք եւ կպահպանենք մեր սրտերում եւ որդուց որդին քեզ կկտակենք։ Եվ ահա ես Եվն եմ, երկնիշ եւ միանիշ, հայրենու մեր աննման, շաղկապում եմ եւ բար եւ բուն, երբ իսկ գրում են մեծատար, երկու տառ եմ, երկու հնչում։ Մեր հայրեն Այգուբենում օտարն եմ ես, մի պարզ օղակ, իսկ թվերի բարդ աշխարհում Սերոնն եմ ես արդեն դառնում։ Ֆտարն եմ ես, ինձանով է եզրափակում մեր հայրեն Այգուբենը։ Լսեք իմ պարզ հանելուկը, հայոց գիրն եմ գեղատեսի, բայց մի գաղտնիք ունեմ ես, ծաղ կամաց կտտեցեք եւ բանանի կոճեցեք։ Շուտով կգա զատիկը, ձուկ ներքի մայրիկը, բաս կուտենք չամիչով, լապ ու ձուկ կանաչով, եկեղեցի կգնամ, մոմ կվարեմ իմ ձեռքով, խաչով կգա տերտերը ու կյեցի հայր մեր։ Եվ մայրիկս ինձ կասի հարություն առ Քրիստոսից։ Մեկն էլ հայ հեղափոխական դաշնակցությունն է, հանդիմս մեր տղաների, որոնցից էստեղ կան Գրիգորը, Սիմոնը, ես չեմ կարող այդպես անձնական երկուսակցությանը եւ Ասլանյան ընտանիքին այս ամենի համար մենք ձեզ ենք երախտապարտում։ Իսկ այժմ խոսքը դերվում է վաստակաշատ ուսուցիչ Մեխելինի հայկական դպրոցի ուսուցիչ Տիգին Հովսիսյանի։ Ողջույն իմ շատ սիրելի, իմ բարձրակա հայրենիքի խոնար, ստեղծող ու աշխատող հայ ժողովուրդ, ես անչափ ոգևորված եմ այս փոքրիկ Հայաստանով ու նախքան մեր ուսուցչուհու այս ռեժիսորական, այս հրաշալի աշխատանքը ներկայացնելու գնահատելուց, բացի ասեմ, որ ճակատագրի բերումով Հայաստան աշխարհը մեզանից դատարկվել է, բայց մենք երբեք և ոչ մի վայրկյան մեր Հայաստանից չենք դատարկվել, նա մեզ հետ է, ամեն քայլափոխի, ամեն օր, ինչ ես կազազում, իմ վիրավոր սիր, որ կազազում ես, ինչ պիտի անես, աշխարհը իրեն հունով կընթանա, դու խեղճ, դու անզոր, ինչ պիտի անես, տոկա համբերիր իմ վիրավոր սիր, բայց առաջ կերով աշխարհին նայիր, աշխարհը իրեն հունով կընթանա, դե վիրավոր սեր, դու մի կազազիր, թող որ այս ու հետ է, սուկը վերանա, արձուկները չորանան բոլոր, թող ողբերը սպարվեն, և թող բոլորին գթությունը կա, լույսը ճառագի, հրգությունը փութա այժմ և միշտ Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Հարգելի Ուրել Հովսիսյանին, դուք չեք պատկերացնում, թե որքան դժվարին, որքան քրտնաջան Երուսել Հովսիսյանին, պատահաբար զուգադրվել են մեր ազգանունները, որքան քրտնաջան, որքան դժվարին աշխատանք էր պետք երեխա դեռ բարձրացնելու համար, որքան անկում գիշերն էր, որքան է մտոպի արդասաներ ու Հովսիսյանը բոլորի խոսքերը, որքան է չարճարվել ու որքան հուզված է եղել այս պահին,
ես խոսքս առաջիրել եմ ու ոնգ է, դու ուսուցիչ, դու թանգագին, դու նման ես պաղ աղջուրի այն չինչ ագին, որ իր հորդուն ջուրն է տալիս բանուկներին ու վարտերին, ջուրն է տալիս կաղին կաղին, նրանց ծարակ պտինքը, ապրեք, այս կանը թեր աշխատանքն է, սամի տեսակ եզրափակիչի դասային, անփոփիչ աշխատանք դասեք, այս բոլորը ձեր շնորհքն է, ու շնորհակալություն ձեզանից այս մեջ հաջույքը բաց շատ շատ մեզագույն հաջույք եմ ստացել, այս մի փոքրիկ Հայաստանից ինչքան լավ է ասել Համոսահյանը, Հայաստան ասելիս աշխարհը իմ տունն է, Հայաստան ասելիս ես մահը ում շունն է, կմնամ, կլինեմ այսպես. Ասում են, թե ասպես մի խոսք կա, մի վախեցիր մահից դու, իմ բարեկամ, իմ ընկեր, մահը կորուշ չէ մաշտու, կործանում չէ դեռ, սարսափիր դու, երբ գիտես ապրում ես ու կաս, ու քո կյանքում մեր կյանքին բան չունես ոչ տաս, այնքան շատ եք տվել այս երեխաներին, հանգիստ կղջով ժամանակ ապրեք, շատ հարգելի ուրիշ Հովսեսյան, շնորհակալություն այս մեծ կարգեմ քեզ ազնիվ մարդկանց շարք, եթե օրոցքեդ մինչև գերեզման միակ նպատակը լինի Հայաստան։ Ես ձեզ բոլորին կարգում եմ ազնիվ մարդկանց շարքը Հայաստանը այսպես պահելու համար, սիրելիներս։ Իսկ հիմա կներեք, հա՞, իմ խոսքը ուղում եմ ծնողներին և այս մեր վառ թիտեռներին ու ծաղիկներին, որոնց գլուխներին ծաղիկներ կար, բայց իրենք էլ էին ծաղիկներ։ Ապրեք, սիրելի ծնողներ։ Ինչ ասեմ ձեզ, մեզ հետ լինեք, թե առանց մեզ, իմ բալիկներ կվեծանաք, մեր օգնության, թե առանց մեզ, դուք երբևէ կհասկանաք, թե ոնց պիտի ապրեք կյանքում, թե ոնց պիտի նայեք կյանքին, թե աշխարհում ինչն է էժան, թե աշխարհում ինչն է անհին, չէի ուզի, որ ձեր կյանքը հարթ խճճուղուն նման լինի, ասեն նման լինի չի նման։ Դուք մի անցեք ասպատ ճամփով, գերադասեք ճամփան շինել, ազնիվ եղեք ամեն ինչում, ով է հիմա սովից ներել, ճշտի համար աքսոր չկա, սրի հանդեք, ինչու ներենք, եկեք ազնիվ ապրեք ու եկեք այսօր, այսօր, բոլորս միասին, իմ գերագույն ոգուն, որ հայրին մի չկնախ հայրինի կետվել, բայց սարսապելի դաժան ճակատակիր, երտվենք, ապրել, ապրել, ապրենք, այնպես ապրենք, որ սուր փողը երբեք չզգա մեր ավելոր ծանրությունը, ապրենք, ապրենք, այնպես ապրենք, որ մենք ինքներս էլ երբեք չզգանք մեր սեպական մանրությունը, որ ուրիշի խինդով խնդանք, որ ուրիշի ցնծությունով մենք էլ ցնծանք, մենք էլ խնդանք, ապրենք, մնանք բոլորի համար, թե լաց լինենք մարդկանց համար, թե բաց լինենք մարդկանց համար, և հաց լինենք մարդկանց համար, հոգևոր հաց, այս է մեր այսօրվա նպատակը, ողջունում եմ բոլորին։ Այնքան պապոսով խոսք լեցալգին, ես ինչ-որ նախատեսել էի խոսելու համարատի մորացա, ուղակի միկշել հուզված եմ, մեր ամբոշ ծնողական կոլեկտիվի կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր առաջինյակին ուսուց չհուն, մեր կազմակերպիչներին, այս դպրոցը կազմակերպելու համար, առաջին դպրոցը կազմակերպելու համար, դպրոցն ասել 5 տարեկան է, ձևավորված ավանդույթներով, երեխաները գալիս են մեծ հաճույքով, և բացի երեխաններից ծնողներն են, տեսնում եք ինչ մեծ ծնողների բանակն են, ծնողներն են, գալիս են այստեղ մի օազիս է Օտար ամայի, Հայաստանի օազիսի Օտար ամայի ճամփեքին։ Ուզում եմ շնորհավորել մեր առաջին դասարանցիներին, բնարան ավարտելու կապակցությամբ, իսկ մեծերին նոր որակական աստիճան նվաճելու
կապակցությամբ։ Եվ մեր խորին շնորհակալություն Արուսիկ ջան, առաջին հերթին քեզ ես ակու աշխատանքն է։ Աշխատանքի տափաշխար ենք։ Ամերբենի մյուս հայկական դպրոցի ուսուցչուհին խոսքը ասելու։ Ցանկանում եմ քեզ ամենալավն ու բարին այս ձերբերումներիդ համար։ Ցանկանում եմ քեզ հաջողություն հայապահպանման այս մեծ գործում։ Եղիր երջանիկ, եթե երջանիկ լինես, ավելի լավ բաներ կանես։ Այսօր մեր Անուշիկ Նելի ծննդյան 13-րդ տարեդարձն է, ինքը տեղյակ չէ, որ մենք պիտի շնորհավորենք։ Ես ուզում եմ, որ այսօրվա օրը այս բոլոր ծափահարությունները շնորհավորեն նրա 13 նշվում, միշտ այսպես ինչ են լինում, մարդաշատ, ծափորձություններով, այսօր վածն ընձանուր ու նա հիշելու է իր ամբողջ կյանքում։ Մաղթում ենք քեզ, Նելի ջան, այն, ինչ որ քո երկու ծնողները կկամենան քեզ, դրանից ավել ոչ ոք ոչինչ չի կարող կամենալ զավակին։ Եվ միայն 10 անգամ ավել, 10 անգամ դեռ նշես 13 տարիներ գումարես։ Այս կարգով։